սարսափելի լարված վիճակ է։ Օրինակ, որ ձեզ այս օրերին այդպիսի հարց են տալիս, ինչ եք պատասխանում։ Այս ամենից տեսնես, որքան է փառավորվում թուրքական բայրակթարի դեմ AK-74-ով զինված հպարտ հայ զինվորի ոգին։ Եկեք հոտ ընկայս խմենք, սահմանին կանգնած մեր տղերքի կենացը, ում ա պետք ձեր խմելը։ Թունիսի շրջագայությունից վերադառնալուց հետո զոհվածի տուն գնալի երեսպաշտությունը։ Ողջույն։ Ամեն օր 3 եւ ավելի հաղորդագրություն է տարածում պաշտպանության նախարարությունը։ Երկուսն այն մասին է, որ Ադրբեջանը կրակում է, մեկ այն մասին է, որ Ադրբեջանը ստում է, հայկական կողմը չի կրակել։ Այս վերջին շրջանում անընդհատ մի հաղորդագրություն են տարածում, ունենք վիրավոր։ Այսօրվա լրահոսն եմ կարդում։ Ադրբեջանական զինուժը տարբեր տրամաչափի զինատեսակներից կրակ է բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Կիրառվել է նաև ականանետ։ Ադրբեջանը շփման գծի արևելյան և հյուսիսարևելյան ուղությամբ խախտել է հրադադարը։ Երեկվա լրահոսը. Շուշիի շրջանում Ադրբեջանի կրակոցների հետևանքով ունենք վիրավոր։ Երեկ նաև վիրավոր ենք ունեցել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածի մարտական դիրքերում։ Սարսափելի լարված վիճակ է։ Դիրքերից իջած սպա ընկերս զանգել հարցեր տալիս։ Ասում է, այդտեղ ինչ են անում, ինչ են մտածում, ինչ տրամադրություններ են։ Անակնկալի եկա, ինչ պատասխանեմ։ Օրինակ, որ ձեզ այս օրերին այդպիսի հարց են տալիս, ինչ եք պատասխանում։ Ընկերոջս խնայելով չեմ ասել, որ Երևանի Կիևյան կամուրջը 10 ժամով փակել են տոնական լուսավորում անելու համար, բայց մեկ է իմանալու է, իրենք են լուրեր կարդում, իսկ հիմա լրահոսում ամեն օր նման բաներ են։ Դուք սահմանին վիրավորվում եք, որ Ավինյան Տիգրանը հրապարակում շքեղ տոնածառի տակ երկի պատրաստել ենք մենք տոնական հանդես։ Ինչ է կատարվում ձեզ մոտ Երևանում։ Լավ հարց է։ Կառավարության շենքը շատ սիրուն զարդարել են, այս արդեն մի ամիս է։ Դիմացի բավականին նորմալ սալահատակնել են մի թափ նորոգում, լույսեր կախում, որտեղից հնարավոր է։ Արտգործնախարարության շենքը եւս սիրուն երևում է այդ տոնական զարդարանքների հարևանությամբ։ Տենց հատուկ բան չկա։ Պաշտպանության նախարարը ԿՓ վարչության գեղեցիկ նիստի է մասնակցել։ Որոշվել է, որ կուսակցության ներսում պետք է փոխնախագահներ լինեն։ Ասում են, այս անգամ ընտրակեղծիքների թեմա չեղավ։ Նիկոլն է նշանակել, պրծել են։ Ալենը գնում է Քաթար, ֆուտբոլի առաջնությանը դաշտի տրիբունայից հետևելու։ Մնացած սովորական հպարտները կաֆեներից են նայում, տներից, մարդիկ պատրաստում են ամանորի, մեր հրաշք երկրում ենք, պարզվում է։ Այս ամենից տեսնես, որքան է փառավորվում թուրքական բայրակթարի դեմ AK-74-ով զինված հպարտ հայ զինվորի ոգին, որի գլխավերևում օդը անպաշտպան է, քանի որ հրապարակում 650 000 դոլարով տոնածառի լույսեր են կախում։ Կարծում եմ, եթե այս ամենը աներ նախկին որևէ վարչապետ կամ քաղաքապետ, հիմա այս մեր պսևդոր լիբերալ քաղաքացիա ակտիվիստները ողջ Երևանում համացանցում էլ ինչ ասես չէին պատրի։ Նիկոլը կինքնահրկիզ վերազգային ժողովում, պահանջելով այդ զարդարանքը թողնել, որովհետև սատկեք դուք, այս անհետ կորածների զոհեր ունենալու ֆոնին, այս ամանորյա հրավառությունը ստոր սրիկայություն է, դուք մարդ չեք, էլ չեմ ասում գումարներն էլ կասեր, ուղարկեք զինվորին համազգեստ առնելու, որ ծնողները հերթի տակ զինվորական խանութները չդատարկեն այդ թալանչիներ։ Նախկինում, երբ սահմանին մեկ զինվոր էին վիրավորում, առավել ևս սպանում, մեր կողմից պատասխանը լինում էր կրկնակի, երակի, նենց էին լրացնում, որ ծպտումները դուրս չգար։ Հայաստանի սահմանին ամեն օր ունենում ենք կրակոցներ, վիրավորներ, իշխանությունը թքած ունի, հա ի՞նչ, 1000 դրամների հիմնադրամից 10 միլիոն կտան, զոհվեց 20 միլիոն կտան, սա պետության վերաբերմունք է։ Ջերմուկում ապաստարաններն են կարգի բերում, որ տոնական լույսերի ներքո բնակիչներին իջեցնեն պադվալ, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանության պատճառով Ջերմուկն ամբողջությամբ Ադրբեջանի ափի մեջ է։ Ադրբեջան, Ջերմուկ 10-15 տարի առաջ խնդալու կլիներ էս համեմատությունը։ Ու իշխանությանը հավասար թկած ունի հանրությունը։ Սա որ թողնես սրան նրան անուն կպցնի մեր հանրությունը։ Ընկած են պատգամավորի մանդատ, դրեք, վերցրեք, խնդում են, քննադատում, ուրախանում,
Բայց մի հատ իրական, իրականության հետ կապ ունեցող հանրային դժգոհություն չի բարձանում ես առիթով, նայում զարմանում ես։ Այն քաղ տեխնոլոգիայի նոր ռահվիրաները մի հայտ եկել, բոլորը բոլորին դաս են տալից, հապկից հելեք, մանդատները դրեք, բա որ ասում էի, չէիք լսում, դե ձեզ տեղն է, ո՞ւմն է տեղը, էտում եք ինադանում, ոնց որ ես երկիրը իրար վրա ինքնահաստատվելու հարթակ լինի։ Զինվորը սահմանին է, նրան թիկունք է պետք, կա այդ թիկունքը, այս ամենի մեջ այս իշխանությունը մեծ մեղք ունի, նոր բան չեմ ասի, մեզ գցել են բարոյական անկման մեջ, այն որ մարդկանց սև ու սպիտակ էին բաժանում, իմ կարծիքով սրա համար էր, որովհետև գիտեին պատերազմ են բերելու, որ սևերը սպիտակների զավակների համար չվող բան, սպիտակները սևերի ու ոչ մեկը ոչ մյուսի, արժեքների բարոյական անկում է ժողովրդի մոտ, ու դա սերմանվել է այն գլխից։ Գյումրիում ռուս զինծառայողը սպանեց ընտանիքի անդամների, բողոքի ցույցեր էին։ Օրերս հայ մարդը սպանեց ընտանիքի անդամների, ասեցին հոգեկանա ու վերջ, ուր են ցույց, նստացույց, պարկացույց անողները։ Դուք լրահոսը կարդում եք, վերջին մեկ ամսում առնվազն 6-7 դեպք կա, որ հայտնաբերվել է 70-ամյա մորդին, կասկածվում է դուստրը, որդին դաժանաբար ծեծել սպանել է հորը, եղբայրների վիճաբանությունն ավարտվել է սպանությամբ։ Սրանք առաջ սենսացիա էին, հիմա մշտական բաներ են սրանք։ 5 ոստիկան, եթե 5 տարի առաջ մի քաղաքացու ծեծեին, ինչ սենսացիա էր լինելու մեր երկրում։ Հիմա 30 բարեկ ծեծում է 2 եղբոր, 17 տարեկան հիվանդ երեխային էլ հասցնում է կոմայի ու նորմալ է։ Մեր սահմանի ներսում 2.5 ամիս առաջ եղել է հարձակում, ունեցել ենք 200-ից ավելի զոհ, 13 դի ընդամենը 3 են տվել, այնքան են սպասել, մինչև անճանաչելի դառնան նոր տվել են, ու այդ պահին Երևանի Մաշտոցի պողոտան փակեր տոնական զարդարանքի համար։ Այդ 13 տղեն զոհվել են հանուն ինչի, որ հրապարակում տոնածառ վառեք, ո՞ւմ ա պետք ձեր եռաբլուր գնալը, ո՞ւմ ա պետք ձեր սքալը, գնալ խոնարվելը։ Ամեն արարողության ժամանակ բոլորը ասում են, եկեք հոտ ընկայս խմենք, սահմանին կանգնած մեր տղերքի կենացը, ո՞ւմ ա պետք ձեր խմելը, եթե դուք որպես քաղաքացի անտարբեր եք, որ սահմանին զոհվում, վիրավորվում են, հանձնում են, իսկ էստեղ խրախ ճանք է, ո՞ւմ է պետք զոհերի հարազատներին այցելելը, երբ իրենց զավակների դիերի վրա խրախ ճանք է կանում։ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը նախընտրական քարոզարշավ անելու համար Սարի թաղում այցելել է անհետ կորած զինծառայողի ընտանիքի։ Մի հատ էլ գրում է. «Առանձնահատուկ պարտքի զգացումով հյուրընկալվեցի 44-օրյա պատերազմում անհետ կորած հերոսի տանը, ում հարազատների կողքին մշտապես լինելը նվազագույն է, ինչ պետք է անենք, որպես համայնք և պետություն պաթոսը նայեք»։ Բա որ համայնք ու պետություն գնացիր, դրանից հետո դուրս եկար, դեմքի արտահայտությունը փոխեցիր, դարձիր տոնական ու գնացիր տոնը ծարծարթարելու, ինչ այդպես չէ։ Նույն էլ Նիկոլը, Աննան, Իրկինը, մի քանի օր առաջ գնացել Թունիս, լավ զագար էր արել, այն օրը էլի դասեր է տալիս, թե ինչպես կարելի է միջոցառում է զոհվածները, ինչը հիշատակեցին։ Մշտապես զարմանում եմ, թե ինչպես են այդ զոհված երեխեքի հարազատները ընդունում իրենց, գրկախառվում, նկարվում, միայն մի բանի համար, որ Աննան, Տիգրանը կամ Նիկոլը մի քանի նկար գցեն համացանց, ցույց տան, թե մենք ենք մարդ։ Ոչ, դա մարդկություն չէ։ Թունիսի շրջագայությունից վերադառնալուց հետո զոհվածի տուն գնալը երեսպաշտություն է։ Երևանի ամեն ստոլբից լույս կախելուց հետո զոհվածի տուն գնալը երեսպաշտություն է, անթույլատրելի է։ Շատ ավելի ազնիվ կլիներ, ոչ էլ հիշեիք, ոչ էլ գնայիք, այսպես ցույց տաք, որ թքած ունեք։ Հասարակությունն էլ նայում ասում է, դեթե իրենք այս քանից հետո կարողանում են իրենց այսպես պահել, էլ մեր մեղքը ինչ է, որ չզվարճանանք։ Հենա զոհվածների հարազատները տուն կորցրածները ոնց որ թե հաշտվել են, ոչ հարգելիներս, ոչ մեկն էլ չի հաշտվել, պետք չէ իրենց դիտարկել որպես օրինակ, իրենք այդ ամենը անում են, որովհետև բոլորիցս լավ են հասկանում բերած աղետի ծավալները։ Գիտեք, եթե պատերազմում հաղթած լինեինք, անգամ այդ ժամանակ այդ տոնական լուսավորությունը դժվար ընկալելի կլիներ, բայց կհասկանայինք, հաղթել ենք, սալյուտ ենք խփում, որ մեր տղերքը երկնքում նայեն փառավորվեն։ Արդարանալու համար մարդն ասում է, դե սահմանին հայել կրակել են, ոչինչ, նոր տարի անենք, մի քիչ դնջանանք, ուրախանանք։ Ոչ, սիրելիս, ոչ կուրախանաք, ոչ կդնջանաք, որովհետև եթե նախկինում սահմանին կրակոց էր, հիմա սահմանին կրակոցը պատերազմի նախերգանքն է։
Սրանք շոուներով քողարկում են վտանգները, որ նոր տարում լավ խմեք ու այո, դնջանակ։ Իսկ մինչ դու կդնջանակ, իշխանությունը գնում է Միկոնոս, Դոհա, Շարմ էլ-Շեյխ, զվարճանքների, ձեզ համար փողոց ու կամուրջ են զարդարում։ Հեսա երաշտությունն էլ կզլեն։ Պատերազմ, էդ հեջ, ձեզ չասինք նախկիններն են մեղավոր։ Ու հատկապես այս ֆոնին գժվում եմ, երբ ասում են՝ ուր անդիմությունն է, ինչի մի բան չի անում։ Հիմա եթե անդիմությունը հելնի, ասի եկեք վախտն է, այս ֆոնին տոնածառի վրա ուրախացող ժողովուրդը բողոքելու է, որ առանցեն էլ խցանումներ են, դուք ինչ եք անում, ինչ եք փչացնում մեր տոնական տրամադրությունը, թողեք չրերը առնենք։ Կարճ ասած, ամենավատ բաներից մեկը, որ ընդհանրապես կարող է տեղի ունենալ որևէ երկրում, որևէ ժողովրդի հետ, տեղի ունենում այսօր Հայաստանում, մարդ մեռնի, կզոհվի, հող կգրավեն, սահման կվերցնեն, ոչ մեկի վեճ չէ, բոլորը հոգնել են, սա կործանող ապաթիա է, ահա որ վտանգավոր։ Ինչպես որ իշխանությունն է հատել բազմաթիվ կարմիր գծեր, այնպես էլ արդեն ժողովուրդն է հատում այդ կարմիր գծերը, սա վերջն է։ Մենք կարիք ունենք ինքներս մեզ թափ տալու, թե չէ գառների պես գնում ենք կործանման, խոնարհ ու հես, բայց ուրախ ու տոնական տրամադրությամբ։